Արձագանք ունեք այլ հարցեր, խնդրեմ դիմնաշեմ։ Բարև ձեզ, Տիկին Սարգսյան, մի քանի հարց ունեմ, նախ խնդրեմ սկզբից կիբերհանցագործությունների ցանկը մի փոքր թվեք։ Այնտեղ մի կետ կա, որտեղ ասում է ատելության խոսքի տարածումը համացանցի միջոցով, խնդրեմ մի օրինակ բերեք, որտեղ մենք գիտենք, որ մեր մոտ նմանատիպ բաները ապաքրականացվել էին, բայց մենք ձևակերպումը տվել էինք ընդհանուր ատելության խոսքի տարածում և բռնության կոչեր, բայց հիմա ու հիմնականում համացանցով էր տարածում, ու այն ժամանակ քրականացման դեմ ահագին միջազգային կառույցներ խոսեցին։ Երկրորդ հարցս վերաբերում է կրիպտոարժույթին, մենք քննարկումների ընթացքում այս նախագծի նաև փոխանակման կետերի հետ կապված փոփոխություն էինք ուզում անել, բացի անկանխիկից արդյոք կա դրույթ, որ ներառել ենք այս նախագծի մեջ։ Եվ վերջին հարցս, եթե տեղակ եք իհարկե, արդյոք կիբերանտանգության մասին օրենքի համապարփակ այլ լուծումներ բերվելու, թե ոչ, որովհետև կարծում եմ, որ սրանք ամբողջական չեն, հիմնականում քրեական օրենքի գրքի հետ կապված են։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն Տիկին Մինասյան կարևոր հարցադրումների համար, աշխատանքային կարգով տարբեր հարցադրումների անդրադարձել ենք, բայց կամ վերջից, որովհետև թեման շատ կարևոր է ընդհանուր ինստիտուցիոնալ ճիշտ համակարգ ունենալու տեսանկյունից։ Այս պայդրությամբ ԲՏԱ-ի մեր գործընկերները աշխատում են կիբերանվտանգության մասին օրենքի ուղղությամբ։ Թվայնացման խորհրդում, եթե հիշողությունս չի դավաճանում, արդեն երկու քննարկում ունեցել ենք օրենքի առնչությամբ և շարունակվելու են քննարկումները։ Կարծում եմ, որ այս տարվա կտրվածքով արդեն հնարավոր կլինի նաև ազգային ժողովի հետ քննարկումներ ծավալել, կոմունիկացնել օրենքի նախագիծ ազգային ժողովի հետ և ի վերջո հասկանալ դրա ընդունման վերջնաժամկետը, բայց թույլ տվեք ժամկետների մասով ոչինչ չնշել, որովհետև տեղյակ չեմ, թե ԲՏԱ նախարարությունում այս առումով ինչպիսի ժամանակացույց է նախատեսված առնվազն։ Կարգավորների առումով ճիշտ է, հիմնականում կենտրոնացումը քրեաիրավական, քրեադատավարական ասպեկտն է, այսինքն հանցավորության դեմ պայքարը, դրա տրամաբանությամբ է, որ հենց ՆԳՆ-ի կողմից է նախաձեռնությունը բերվել, բայց ասեմ, որ փաթեթին բնականաբար շատ փոխլերացնող էֆեկտով կարգավորումներ են պետք, որովհետև եթե մեր կարգավորումը անկանխիկի շատ երկար ժամանակ մնաց միայնակ և այս փաթեթի ընդունումից հետո կարծ ժամանակ հետո առնվազն կենտրոնական բանկի կամ մյուս գործընկերների կողմից այս փաթեթին փոխլերացնող էֆեկտով այլ կարգավորումներ չբերվեցին, վտանգ կլինի, որ այս կարգավորումը ևս կարող է որևէ ձև շահարկվել և այլ լուծումներ արդեն պրակտիկայում տեղ գտնել, բայց ես լիահույս եմ, որ հաշվի առնելով նաև կենտրոնական բանկի վերջին ավելի ինտենսիվ քննարկումները, հնարավորություն կունենանք գոնե թե մոտ ապագայում այս հարցերը կարգավորել։ Իհարկե պատրաստակամ եմ քննարկելու ու կարգավորումների ուժի մեջ մտնելու ժամկետները, որպեսզի այս տեսանկյունից ավելի սինխրոն իրավիճակ ունենանք և գոնե թե կանխատեսելության ավելի բարձր մակարդակ։ Ինչ վերաբերում է ցանկին, Տիկին Մինասյան, հիմնականում ցանկը ընտրվել է հաշվի առնելով մեր ունեցած միջազգային պարտավորությունները, այսինքն հիմնականում Բուդապեշտի կոնվենցիան է, որտեղ որ նախատեսված են այս հանցագործությունները, մասնավորապես այստեղ ունենք հեղինակային և հարակից իրավունքները խախտելը, որը կատարվել է տեղեկատվական կամ հաղորդակցական տեխնոլոգիաներն օգտագործելով, արտոնագրային իրավունքը խախտելը, այս բոլոր իրավունքները խախտելու հանցակազմերը, որ ես նշում եմ, համակարգչային անվտանգության դեմ ուղղված հանցագործների գլխում չկա, այսինքն ի սկզբանե, երբ որ ես նշում էի, որ այդ գլուխը տրամաբանորեն պետք է համարվեր, այդպիսի մոտեցում չունենք օրենսգրքում, համակարգչային հափշտակություն ունենք, մանկական պորնոգրաֆիա ստեղծել, արտադրել, ձեռք բերել և այլն, ատելության, խտրականության, անհանդուրժողականության կամ թշնամանք հրահրելուն կամ քարոզելուն ուղված հրապարակային խոսքը, ինչպես նաև այդ նպատակով նյութեր կամ առարկաներ տարածելը, եթե դա կատարվել է տեղեկատվական կամ հաղորդակցության տեխնոլոգիաների օգտագործմամբ, բռնություն գործադրելու հրապարակային կոչերը, բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը կամ քարոզելը և մնացածը, համակարգչային համակարգ կամ համակարգչային ցանցներ թափանցելը և այսպես շարունակ, հիմնականում արդեն այդ գլխի հանցակազմերն են նախատեսված։ Տեսեք, որ դուք խոսում էիք, որ ապաքրականացրել ենք, մենք ապաքրականացրել ենք ծանր վիրավորանքը։
որը որ կարող էր որոշակի հատումներ ունենալ այս հանցակազմի հետ, բայց կարող էր եւ չունենալ այս հանցակազմի հետ որոշակի հատումներ բնույթի տեսանկյունից, էության մասով եմ ես նշում։ Այս երկու այս հանցակազմը, որ ես քիչ առաջ նշեցի, սա ուղիղ Բուդապեշտի կոնվենցիայի կից առաջին լրացուցիչ արձանագրությամբ նախատեսված հանցակազմ է, որը որ պետությունները պարտավոր են քրեականացնել, որովհետեւ տեղեկատվական տեխնոլոգիաներն օգտագործելով ատելության խոսքի տարածումը չի կարող ընդունելի համարվել, եւ այստեղ ես չեմ ուզում, որ նաեւ զուգահեռներ տանեն ծանր վիրավորանքի հետ, որովհետեւ այնտեղ քննարկումները գնացել են, ապա քրեականացում եղել է, բայց այս հանցակազմը կոնկրետ բխում է ուղիղ միջազգային պարտավորությունից, եւ կարծում եմ նաեւ հանրային անվտանգության մասով այնքան բարձր է սրա հանրային անվտանգավորությունը, որ սա պետք է անպայմանորեն տեղ գտնի քրեական օրենսգրքում։ Այն այս պայմանությամբ կա, հանցակազմը գործում է, հանցակազմը գործել է նաեւ նախորդ օրենսգրքի շրջանակներում, իհարկե որոշակի փոփոխություններ ընթացս կրել է հաշվի առնելով ատելության խոսքի տեսանկյունից մեր ստանձնած այլ միջազգային պարտավորությունները եւ նաեւ Բուդապեշտի կոնվենցիայի հետագա մեկնաբանությունները պրակտիկայի հաշվառմամբ, բայց հանցակազմը եղել է եւ շարունակվելու է պահպանվել այստեղ։ Տեսեք, ատելության կամ խտրականության հետ կապված օրինակները բազմաթիվ են, օրինակ եթե խտրականությունը վերցնենք, տարբեր օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց հետ կապված, եթե տարբեր նյութեր կան, որոնք որ կարող են որևէ ձևով խտրականության դրսևորում պարունակել, եւ այս կոչերը, այս նյութերը հրապարակային խոսքը օգտագործվում է տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով, այսինքն տարածվում է այդպիսի նյութեր կամ բանավոր խոսք է հնչում, ավտոմատ այդ հանցակազմը արդեն այդ գործողությունը կլանվում է այս հանցակազմով, եւ կարծում եմ, որ կենսական նշանակություն ունի, հաշվի առնելով նաեւ մեր հանրությունում վերջին ժամանակահատվածում ատելության խոսքի հետ կապված տարբեր իրադարձությունները։ Արձագանքում եք, Գիմնասյան։ Շնորհակալ եմ, Տիկին Սարգսյան։ Ինձ մտահոգող մի քանի բան կա այստեղ։ Մենք նախագիծը գրում ենք, օրենքը ընդունում ենք, բայց կիրառման մեջ մեծ խնդիրներ ենք ունենում, որովհետև համակարգչային դարում ու էկող պրակտիկայում բազմաթիվ հնարավորություններ կան անտեսանելի լինել, այսպես ասած, իր ապա համակարգի համար։ Օրինակ Telegram-յան հարթակները, օրինակ այլ հոսթերում, սերվերներում գրանցված կայքերը, որոնք որ անտեսանելի են սարքում ընդհանրապես։ Մենք օրինակ մեխանիզմ ունենք, վերջերս շատ տարածված է դարձել մեր ներքաղաքական բնույթից ելնելով Telegram-յան ալիքներ բացել, թիրախավորել օրինակ ոստիկաներին, քաղաքական դեմքերին, հանրային ծառայողներին, հրապարակել անձնական տվյալներ, բռնության կոչեր անել, եւ դա շատ մեծ հոգեբանական բռնությունից սկսած վերջերս շատ իրական խնդիրներ կարող է առաջացնել։ Մենք որոշ է գործիքակազմ ունենք փակելու, չգիտեմ, եթե գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում, ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չեն գտնվում այդ մարդիկ, ովքեր որ ադմինությունն են անում, այսպես ասած, համագործակցելու մեր դրսի գործընկերների հետ, ինչ գործիքակազմ ունենք դրա դեմ պայքարելու, որովհետև շատ գեղեցիկ օրենքը գրում ենք, բայց կիրառման մեջ գնալով ավելի շատ անում են այդ դրվագները։ Տիկին Մինասյան, իրականում լիովին պետք է համաձայնեմ ձեր հետ, որովհետև երբ որ մենք խոսում ենք համացանցի միջոցով տարբեր երևույթների մասին, այստեղ նկատում ենք, որ չեն կարող, այսինքն չնկատել, որ բարձր է ռիսկանությունը, որ տարբեր իրավիճակներ, եթե անգամ մենք նկատում ենք, դրանց համապատասխան գնահատական տալը եւ ապացուցային բազա ձևավորելը պրակտիկայում ավելի դժվար է դառնում, հատկապես տարբեր application-ների օգտագործմամբ կատարվող հանցագործությունների դեպքում, այստեղ ոչ այնքան կարևոր է, այսինքն ոչ այնքան առաջնային է ներպետական օրենսդրությունը, որքան միջազգային գործընկերությունը տարբեր կառույցների եւ նաեւ տարբեր երկրների հետ, ընդհանուր իրավական փոխօգնության կամ 24/7 ռեժիմով աշխատող կետերի միջև համագործակցությունն է, որը թույլ է տալիս բացահայտել նախ աղբյուրը, տվյալ ալիքի կամ խանութի եւ հետագայում արդեն ձեռնամուխ լինել դրա փակմանը։ Ասեմ, որ որոշ դեպքերում ենք հաջողություններ ունենում, մենք երբ որ դրսում գտնվող գործընկերների հետ բավական ինտենսիվ աշխատում ենք, կարողանում ենք հասնել տվյալ ալիքի փակմանը, բայց շատ դեպքերում բարդություններ ենք ունենում, որովհետև չենք կարողանում ստանալ տվյալ ալիքի հասցեատիրոջ ռելևանտ տվյալները, որը որ թույլ կտա ավելի ապացուցային process ապահովել այս տեսանկյունից։ Միակ լուծումը մնում է ամենօրյա ռեժիմով միջազգային գործընկերների հետ ավելի ինտենսիվ աշխատելը։ Վերջերս իմենք երկու
համաձայնագիր վավերացրեցինք նաև Եվրոպոլի հետ, հուսով եմ, որ դա իր դրական լուման այս ամբողջ պրոցեսում կունենա։ Կարևոր է նաև Բուդապեշտի կոնվենցիայի երկրորդ լրացուցիչ արձանագրության վավերացումը, այս պայմանությամբ կառավարությունը արդեն ստորագրել է արձանագրությունը եւ հուսով եմ, որ վավերացման պրոցեսով ավելի դրական պատկեր կունենանք այս առումով, բայց գիտեք, որ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը շատ ավելի արագ է ընթանում, քան մնացյալ պրոցեսները, եւ հետեւապես պետք է առնվազն որոշակի կառավարելություն ենթադրենք, այլ ոչ ամբողջական ընթացը։